Անտալիա մտել են հրդեհների պատճառով անհետ կորած ամուսիններին մահացած։ YerevanTimes.com-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Անտալիայի Մանավգատ թաղամասի Անտարային հրդեհների պատճառով անհետ կորածներից երկուսը ժամեր առաջ հայտնաբերվել են մահացած։ Ընթադրաբար զույգը ամուսիններ են, նրանք հայտնաբերվել են իրենց ստանդզիտապտղի այգում։ Արդեն մի քանի օր է ինչ նրանց հարազատները որոնում էին։ Մալմինները տեղափոխել են Մանավգաթի Պետական Հիվանդանոցի դիահերձերան։ Դեպքի վայրում ոստիկանական ջոկատները շարունակում են հետաքննությունը։ Թուրքիայի առողջապահության նախարար Ֆահրեթին Քոջան հայտնել է, որ 34 բрկարների խումբ 112 տափօկնության մեքենայով իրենց 183 բուժանշակազմով այսուհին գտնում են տվյալ թղամասում եւ հարակից վայրերում։ Որոնումները եւ աշխատանքները շարունակվում են, ասել է Ֆահրեթին Քոջան։ ՆԱՏՕն ասել է, թե որ դեպքում հարվածի ռուսական նավերին Եվրոպայում եւ եվ Աֆրիկայում ԱՄՆ-ի ռազմածովային ուժերի հրամանատար ծովակալ Ռոբերտ Բերքը ասել է թե որ դեպքում ՆԱՏՕ-ի ուժերը գրակը բացեն ծովում ռուսական նավերի վրա այս մասին հաղորդում է Ռիանովստի աս նրա երբ օտար երկրի ինքնաթիռը թռչում է ՆԱՏՕ-ի գործանիշների տարածքով հրամանատարները ինքնուրույն են որոշում պատրաստվեն հարձակման թե ոչ Կարելի է ընդդել, որ ռուսները մեզ հրահրում են, որpիսի մենք առաջինը հարված հասցնենք, բայց մենք չենք պատրաստում դա անել առաջինը, եթե իհարկե սադրանք չլինի։ Միևնույն ժամանակ ես չեմ պահանջում իմ հրամանատարներից, որպիսի նրանք առաջինը հարված ունեն ասել է Բերկը։ Ծովակալը Մարիամասնել է, է, որ Ռուսաստանի ու ռազմածովային ուժերը մշտապես ուղեկցում են տարածաշրջանում ՆԱՏՕ-ի նավերին։ Նրան խոստկերով նման փոխազդեցությունները հիմնականում անվտանգ եւ պրոֆեսիոնալ են։ Բացի այդ նա նշել է, որ Ռուսաստանը արդյունականացրել է իր զինված ուժերը, հատկապես Սուզանա նավերը, ինչպես նաեւ դասեր քաղել Իրաքում եւ Աֆղանստանում ԱՄՆ-ի պատերազմներից։